Ցավոք սրտի, ոչ պակաս մեղավոր են այն մարդիկ, ովքեր քաղաքականությամբ չեմ զբաղվում, այս արտահայտությունը դարձրել են իրենց համար կարծես թե ձևակերպում, որը արդարացնում է իրենց մտավոր եւ որպես հայ գործունյա անգործունակությունը։ Չեմ կարող համաձայնվել այդ մարդկանց հետ, երբ որ խեղաթուրվում է մի ամբողջ սերունդ եւ արժեզրկվում է հայոց պատմության հիմնասյուները, մարդը կարողանում է արդարանալ այս անմեղսունակ ձևակերպումների հետևում։ Եւ միայն իշխանության ոլորտում պետք չէ փնտրել մեղավորներ, մեղավորները նաեւ նրանք են, ովքեր դարձրել են իրենց համար նախապայման աշխատավարձ ստանալ, աշխատանք ունենալ ու այս ձևակերպումներով արդարացնում են իրենց անգործունեությունը այս ժամանակահատվածում, որտեղ որոշվում է, կարելի ասել, հայ ազգի ճակատագիրը։ Թերի է այն մտածողությունը, որ յուրաքանչյուր անհատ գործիք չէ այս իրողությունը փոխելու համար։ Ես մեծ երանի եմ տալիս այն օրվան, երբ որ յուրաքանչյուր հայ անհատ կհասկանա, որ երկրի ապագան կախված է հենց իր որոշումից։